Ճիշտն ասած, մի տեսանյութ ենք տեսել համացանցում, որը բովանդակություն ունի ձեր մասին։ Ձեզ կարող եմ ցույց տալ, տենց որ հանկարծ չասեք հորինում եք եւ այլն, էլի։ Հա, հետաքրքիր է, մի հատ բովանդակությունը ասեմ, որ մեր ընթերցողներն էլ, հա, իմանան։ Այստեղ ասվում է, որ դուք եւ Ալեն Սիմոնյանը մեծ զարդեր եք գնում, այո, ինչ որ կոռուպցիոն է, որ դուք ունեք շվեյցարական բանկում հաշիվ 300 000 դոլարի։ Մի հատ մանրամասնեք, հասկանանք, տեսնենք, էս ինչ գումարների, Cartier-ի ժամացույցի 600 000 դոլարանոց, էս ինչ։ Ֆիլիպ ժամացույց 600 000 դոլարանոց։ Իհարկե շատ կուզենայի նման ճոխություններ կարողանայի ինձ թույլ տալ, բայց սա այդ բովանդակությանը մոտ մի 5-6 օր առաջ եմ ծանոթացել TikTok-յան հարթակում եւ սրա հետ կապված արդեն իսկ դիմել եմ Ազգային անվտանգության ծառայություն, այնպես որ նորությունների դեպքում անպայման կտեղեկացնեմ նաեւ իմ հետևորդներին եւ քաղաքացիներին, թե այսինչ կոռուպցիոն, ես սա իրականում տենց էլի հիբրիդային հարձակման շրջանակում եմ դիտարկում, որովհետեւ դուք տեսել եք վերջերս, որ տարբեր պաշտոնյաներին վերագրվում են տարբեր կոռուպցիոն սխեմաներ, տարբեր, չգիտեմ, դղյակներ, տարբեր երկրներում հաշիվներ, թանկարժեք իրեր, հիմա այս նույն շրջանակում եւ հենց այդ պատճառով էլ դիմել եմ Ազգային անվտանգության ծառայություն։ Իսկ հաղորդման մեջ մասնավորապես կարող եք ասել ինչ եք նշել, շվեյցարական բանկի հաշիվն է սխալ, թե այդքան մեծ զարդեր։ Ամեն ինչը, ամեն ինչը, ծայրից ծայր ինչ գրված է այդտեղ, սխալ է։ Շվեյցարական բանկում հաշիվներ, Cartier-ի 300 000 դոլարանոց։ Չունեմ, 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 չունեմ։ Շատ լավ, շնորհակալ։ Խնդրեմ։ Իսկ ինչ արժի ձեր ժամացույցը։ Մինչև 100 000։ Ինչ բրենդ է, եթե Armani։ Շնորհակալություն։